Ձեր իշխան, ես տամ այդ հարցին, հարցին պատասխանում։ Մի րոպե, ստոպ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե սուս մնա։ Ինչի՞ սենց ажիոտաժ սկսավ։ Եկել է, մի րոպե, ասում եմ չեմ պատասխան, իմ իրավունքն է, դու իրավունք ունես։ Այո, խտրական վերա, այո, քո նկատմամբ այս այլևս խտրական չեմ ուզում։ Որտեւ բղավում ես։ Բղավում ես, բղավում ես, չեմ ուզում, չեմ անի, քանի անգամ, դու քանի անգամից ես հասկանում, չեմ պատասխանում։ Լավ, շնորհակալություն։ Բղավում է։ Պատասխանեք, չպատասխանեք։ Առանց անի կգաք կպատասխանեմ ձեր հարցին։ Քանի, քանի անի ստեղ ա, որ լրագրողական էթիկան խախտում ա, չեմ պատասխանում։ Դուք նենց խորհրդարանի նախագահի էթիկայի մեջ եք։ Խորհրդարանի նախագահի էթիկայի մեջ եք, հա, դա նորմալ։ Անի ջան, չգիտեմ, ուզում ես դա քննարկենք։ Դե հիմա Ուզում ես դա քննարկենք։ Անի ջան, դու գոռում ես, չես թողնում ոչ մեկ հարց տա։ Ես չեմ պատասխանելու քո հարց, կարամ ընտրություն ունեմ։ Կարամ։ Հա, չեմ ուզում պատասխանել։ Անի, չեմ ուզում։ Թողա Նարեկը տա այդ հարցը, Կարինեն տա, քո հարցերին չեմ պատասխան։ Քո այսօրվա նյութը լինելու է նրա մասին, որ ես քո հարցերին չեմ պատասխանելու։ Այլ նյութ դու չես ունենալու ինձնից այլևս։ Ուղիղ եթերդ լինելու է նրա մասին, որ ես քո նյութերին չեմ պատասխանելու։ Այլ հարցի դու չես տանը։ Մի 80 անգամ էլ հարցրա։ Մի հատ էլ հարցրա։ Մի հատ էլ հարցրա։ Մի հատ էլ հարցրա։ Մի հատ էլ հարցրա։ Վերջացավ։ Հարցնեմ Փարաքարի Այո, դեպքի մասին։ այո, հարցրեք։ Պարոն Սիմոնյան, Բայց Անին սուս կմնա այդ ընթացքում։ Փաստորեն պետք է Մակարյան,